Lead Inbox կարող ենք տեղափոխվել սեղմելով ձախ անկյունում լիդերի նշանի վրա։ Lead Inbox-ում հայտնվում են կամ ավելացնում ենք մեր պոտենցիալ հաճախորդների տվյալները։ Այստեղ կարող ենք տեսնել հաճախորդին վերաբերվող ինֆորմացիան՝ անուն, կոնտակտային տվյալներ։ Այստեղ Source Origin հատվածում կարող ենք տեսնել նաև, թե որտեղից են լիդերը ավելացել։ Lead Created հատվածում տեսնում ենք ամսաթիվը, երբ է լիդը ավելացել, իսկ Owner հատվածում լիդին կցված համապատասխան աշխատակցին, ով պետք է շարունակի աշխատել հաճախորդի հետ։ Սեղմելով լիդի տողի վրա կարող ենք հաճախորդի մասին ինֆորմացիան տեսնել նաև բացված պատուհանում։ Լիդերի ներսում կարող ենք ավելացնել նոթեր, activity-ներ, նշանակել զանգ, հանդիպում կամ ուղարկել նամակներ։ Լիդի հետ համապատասխան աշխատանքը տանելուց հետո, երբ պետք է այդ ինֆորմացիայի հիման վրա ստեղծենք նոր դիլ, գործարք, սեղմում ենք աջ կողմում երեք կետերի վրա և ընտրում Convert to Deal կոճակը։ Դրանից հետո կբացվի պատուհան, որտեղ պետք է լրացնել գործարքի մասին ինֆորմացիան, ընտրել համապատասխան pipeline-ը և stage-ը, որտեղ պետք է ստեղծել գործարքը, և սեղմում ենք Save կոճակը։ Lead Inbox-ում կարող ենք նաև նշել միանգամից մի քանի լիդեր, սեղմելով ձախ հատվածի քառակուսիի վրա, ընտրել լիդերը և վերևի հատվածից ընտրել Convert to Deals կոճակը։ Նույն կերպ կարող ենք նաև արխիվացնել լիդերը, սեղմելով արխիվի կոճակի վրա։